Այսօր մարտի 3-ին լրանում է Հայանվանի արձակագիր, եղեռնամահ գրող Սմբատ Բյուրատի ծննդյան 160-ամյակը։ Ցավոք, Սմբատ Բյուրատ անունը այնքան էլ ծանոթ չէ մեր օրյա հանրությանը, հատկապես երիտասարդներին, ինչու ոչ նաև ավագ սերնդին, քանի որ սովետական միության տարիներին Սմբատ Բյուրատ գրողը եղել է արգելված գրականություն, հետո հաջորդել է մեր անկախության տարիները եւ մենք նոր-նոր էինք սկսում պատմության փոշուց մաքրել մեր անվանի, մեր մեծանուն հեղինակներին, գործիչներին։ Այսօր մենք պետք է ազդարարենք Բյուրատ գրողի 160-ամյա հոբելյանի նվիրված միջոցառումների մեկնարկը։ Ամբողջ տարվա ընթացքում պատրաստել ենք տարբեր տարաբնույթ միջոցառումներ, այդ թվում կլինեն նաև նոր երգ պիտի լինի նոր տեսահոլովակով, նվիրված Սմբատ Բյուրատի կարևոր գործերից մեկին, Վերջին Բերդը պատմավեպին, եւ նաեւ հույս ունենք, որ կհրատարակվի պատմավեպը առաջին անգամ նաեւ արևելահայերենով, ավելի դյուրացնելով մեր օրյա հանրությանը ծանոթանալ նյութին, ծանոթանալ գրողին եւ նրա թողած ժառանգությանը։ Սովետական միության տարիներից հետո մենք սկսեցինք պատմության այսպես արխիվներից վերհանել մեր մեծանուն գործիչներին, նրանցից մեկը Սմբատ Բյուրատն էր։ Անկախության տարիներին 90-ականների վերջին անվանակոչվեց Երևանի դպրոցներից մեկը Սմբատ Բյուրատի անունով։ Իդեպ այդտեղ շատ մեծ էր նրա ժառանգների գործոնը, քանի որ ունենք շատ մեծանուն գործիչներ, ովքեր ցավոք չունենալով իրենց հետնորդները շատ ավելի հաճախ են մոռացության մատնվում, այս դեպքում այդպես չէ, քանի որ Բյուրատ ընտանիքը այն բացառիկներից է, որ առ այսօր տեր է կանգնում իր ժառանգությանը, տեր է կանգնում իր անցյալին, նաև իրենց մեծ պապի Սմբատ Բյուրատի երազանքներին են տեր կանգնում, պարբերաբար իրենց կողմից են նախաձեռնությունները լինում, ցավոք սրտի դեռևս պետականորեն նախապես ծրագրված որևէ ձեռնարկ չենք ունեցել, հուսանք որ առաջիկայում նաև կլինի պետական մոտեցում, բայց մինչ այս հրատարակվել է 4 գիրք 2000-ականների սկզբին, դարձյալ Բյուրատ ընտանիքի նախաձեռնությամբ եւ ֆինանսավորմամբ գրականության եւ արվեստի թանգարանի աշխատակիցների մասնագիտական աջակցության արդյունքում, եւ այս տարի 160-ամյակին նվիրված կլինի առնվազն 2 նոր գիրք, որոնց բնորինակները իրիսկ ձեռագրով, ինքնագրով պահվում են գրականության եւ արվեստի թանգարանի պահոցում։ Դրանցից առաջինը արդեն գիտենք, Մարտի Սուրբը իր կողմից վերնագրված հավաքածուն է բանաստեղծությունների, պոեմների, ժողովածուն, որը այսօր արդեն ունենք սեղանին դրված եւ կարող ենք խոսել նաեւ Սմբատ Բյուրատ գրողի մասին, թեև նրա հիմնական, կարծում եմ, դերակատարումը հայ ազգի պատմության մեջ ավելի շատ պատմական է, քանի որ անգամ նրա ստեղծագործությունների հիմքում հայոց պատմության դրվագներն են, նա ասես վավերագիր է լինի մեր պատմության կարևորագույն անցքերի։ Սմբատ Բյուրատը արմատներով լինելով զեյթունցի, ինքն իրեն անվանում էր շատ հաճախ, ծածկագրում էր իր անունը Լեռնորդի։ Այո, Լեռնորդուն բնորոշ բացառիկ քաջություն է ունեցել, ոչ միայն Սմբատ Բյուրատ, այլև նրա ժառանգները։ Իդեպ Վաղինակ Բյուրատը տարիներ անց վրեժ է լուծել հայոց ցեղասպանության ոճրագործներից մեկից, սպանելով նրան, դա շատ այսպես ողբերգական իրապատում է, որը եւս տարիներ առաջ հրատարակել է գրականության եւ արվեստի թանգարանը։ Պատմվածքը կոչվում է Թզբեհը, մի Թզբեհի պատմություն է, որը իր մեջ ամփոփում է 300 հայկույսերի ողբերգական մահը։ Սմբատ Բյուրատը արևմտահայ ամենահայտնի վիվակիրներից մեկն է, մանավանդ ինք փայլեցավ իր վեբերով 1900-ական թվականներուն, երբ տակավի մեր մոտ վեբի սերը որպես քրական սեր այնքան ընդառաջ չէր, արևելահայերու մոտ բավական զարգացած էր, ունեին գրաֆին, ունեին այլ վիվակիրներ, բայց արևմտահայ թևի մոտ գային քանի մը վիբակիրներ, բայց ինք եկավ եւ իր վեբերով, իր թերթոնային վեբերով, ինք եւ քանի մը այլ վիբակիրներ գրցան հիմը դրել արևմտահայ վեբին։ Ինք հագարական օր, որ երկար ժամանակ չի ապրած Զեյթունի մեջ, ինք բնիկ Զեյթունցի էր, Զեյթուն ծնած է 1862 թվականին, ճիշտ այն դարին, երբ դեղի ունեցավ Զեյթունի ամենանշանավոր ինքնապաշտպանական մարտերեն մեկը,
Օսմանյան բանակը հարձակեցավ Զեյթունի վրա, Զեյթունցիներ ինքնապաշտպանության դիմեցին եւ հաղթանակ տարին։ Քանի մը կարևոր ճակատամարտներով ինքը այդ տարին զնաց է, հետո պատանի տարիքին մեկնած է Երուսաղեմ, հոնգե ուսուցչական պաշտոնով, բայց հակառակ որ ինք երկար ժամանակ չի ապրած Զեյթուն, բայց իր վեպերը մեծ մասամբ կխոսին Զեյթունի մասին, Զեյթունի 1850-ական թվականներու գոդորածներու մասին, ինքնապաշտպանության մասին, այլ դեպքերու մասին, որոնք բոլորը կապված են Զեյթունի պատմությանը։ Միան Զեյթուն չէ, բայց հիմնական թեման իր վեպերու Զեյթունն է։ Եվ անգե հետ ինք արդասահման անցավ, 1908-ին վերադարձավ Բոլիս, ճիշտ այն դարինն, երբ Բոլսո մեջ ունեինք քրական մշակութային զարթոնքը, մեր բոլոր մեծերը այդ տարիներուն գտնվեին Բոլիս, Կոմիդաս Պարտաբեդը, Սիամանտո, Դանիել Վարուժան, Գրիգոր Զորապ, Զարթարյան, եւ ինք այդ խումբին մաս կգազմեր, եւ այդ խումբին մաս կազմող երևի միակ կամ հազվագյուտ վիբակիրները մեկն էր։ Ավելի վերջ 1915-ի ապրիլի 24-ի մոտավորականներով այդ մեծ խումբի հետ ինքը ակսորվեցավ, ցերպակալվեցավ, ակսորվեցավ, եւ քանի որ երկու դարբեր վայրերու մեջ դեղավորվեցան ակսորականները, մեկ մասը Այաշի մեջ, մեկ մասը Չանգրիի մեջ, կուսակցականները բոլոր հավաքվեցան Այաշի մեջ, եւ քանի որ ինք նախկին հնչագյան էր, ավելի վերջ դուրս եկած էր դեպի հնչագյան կուսակցությունը, եւ որպես քաղաքական գործիչ, այսինքն առավել վտանգավոր անձնավորություն, Այաշ հրգվեցավ, իր մեջ Այաշեն հրգված քանի մը նամակներ ունենք, իր ընտանիքին, իր գնոջը, իր զավակներուն կրված, վերջին նամակը 1915 թվականի հունիսի 6-ին է գարձեմ, ուր գսեմ, որ կացեք, դիմեցեք պատրիարքոր, որպեսի մեր ոչ միայն իր, այլ ամբողջ խումբի ազատագրության վերադարձի համար աշխատանք տանի, եւ անգի հետ կայլևս իր մեջ լուրեր չունենք, գիտենք, որ հրգվեցան Անգորա, այսինքն Անկարա, եւ ճանապարհին փոլորնալ սպանվեցան։ Եվ գսեմ ճշմարտաբար իր մահվանի, իր եւ իր ընկերներու մահվան սպանության մարմամասությունները ցանոթ չեմ, որովհետեւ վերաբրողներ չեղան այդ փոլոր խմբերեն, այդ փոլոր ակսորականներեն։ Չանգրի են, քանի մը հոգի գրցան ինչ որ ցեվով խույս տալ Արամ Անդոնյանը եւ ուրիշներ, եւ հետո իրենց հուշերը գրեցին, եւ գիտենք թե ինչպես եղավ այդ բոլորը։ Մինչդեր Այաշեն շատ քիչ վերաբրողներ կան, եւ ադեպատճարը, որ իր եւ իր ընկերներու մահվան մարամասությունները մեզի անծանոթ կմնան։ Ինչ որ մեր անցյալեն մեզի գավան տվի, մեզի համար այդ մեկը պիտի սրբության արժեք ունենա։ Մանավանդ եթե խնդրու առարգա Կիրքի հեղինակը 1915 թվականի մեր նահատակները մեկն է։ Մեկն է, որ իր ամբողջ կյանքը անմնացորդ նվիրեց հայության, մոտավորապես 40 վեբեր գրած է, 40 հատոր, եւ իր գործերու ծավալը եթե հաշվենք, մոտավորապես 14-15 հազար էջ քրագանություն մշակած է, առանց հաշվելու իր խմբագրած, հրադարակած քիրքերը եւ թերթերը։ Անոնք էլ եթե գող-գողքի դնենք, կտեսնենք, որ հսկայական ծավալով քրագանություն մշակած է։ Դագավին այս բոլորեն զատ կառավարությունը, քանի մը անգամ որ զինք ցերպակալած են, ինք 5 տարի Հալեբի բանդը մնաց 1890-95, ինք եւ գինը այդ շրջանին գրավեցին իր ցերակիրները, կամ գարկմա այլ ցերակիրներ գործվեցան, իսկ ինչ որ դպված է, դպակրվածը մոտ 15000 էջ է։ Առավել ինք բազմաթիվ վայրերու մեջ ուսուցչական պաշտոն վարած է, Զեյթունի մեջ, Մարաշի մեջ, Եգիպտոսի մեջ, Տբրոցի մնաձե, մշակութային ակտիվ գործունեություն ունեցած, այսինքն մեր ժողովրդի ամենադիպար, ամենա լավագույն զավակները մեկն է, որ նաև զոհ գնաց ցեղասպանության։ Այս ժողովածուի առանձնահատկությունը այն է, որ մենք սմբատ փյուրադեմ որպես քրագանություն ինչ որ ունենք, մեծամասնությամբ վեբեր են։ 33-34 հատոր ամբողջ վեբեն, 1 հատոր դպածը ինք իր ողջության 1909-ին գարձեմ Բոլսո մեջ 45-50 էջնոց բանաստեղծական ժողովածումը, եւ նույնաստ թանգարանը, քրագանության եւ արվեստի թանգարանը եւս ասկե մոտ 2 տասնամյակ առաջ իր ծննդյան 140-ամյակի առիթով ժողովածումը դպած են, երկերու ժողովածը, ուր կան նաեւ բանաստեղծություններ։ Իսկ հիմա նոր դպած ժողովածուն իր բանաստեղծություններով առավել ամբողջական ամենահարուստ ժողովածուն է, որ լույսին կբերվի, մեծ մասամբ ցերակիր է, ցերակիր բանաստեղծություններ են, որոն բնակիրը կբահվի այս տանկարանի մեջ, իսկ մյուս մասը մամուլի էջերեն հավաքված, տարբեր թերթերը, տարբեր հանդեսները հավաքված գործեր են։
Այսինքն այսպեսով կամփոխչանա Սմբատ Փյուրատ քրողի գերբարը։ Մենք մինչև այսօր ճանաչնայինք Սմբատ Փյուրատը որպես դիբակիր, որպես դադերակիր, իսկ այսօր այդ բոլորին կմիանա նաև Սմբատ Փյուրատ բանաստեղծը։ Եղել է մի հին, մի հաշտ ժողովուրդ, ծվանած հողում իր բիբլիական, քարից է քամել, իր հացը, քարին է տվել, իր ձիրքերը։ Եղել է մի հին, մի հաշտ ժողովուրդ, սակայն աշխարհն է եղել անհաշ, բախվել են կրպի ճամփաները մութ, եղել է ավեր, ավար, պատերազմ, ու ծնվեցին հանճարներ ու քաջեր, որ Հայաստան աշխարհի անբեկանելի պաշտամունքով էին ներդրում, հասարակական ու ազգային գործիչներ, խմբագիրներ, ուսուցիչներ, հայոց կյանքի ու պայքարի անմիջական մասնակիցներ։ Այսպիսի մի գործիչ էր նաև Սմբատ Փյուրատը, ում անունը պատվով գրում է մեր դպրոցը։ Կիլիկյան Զեյթունում էր ծնվել Սմբատ Փյուրատը։ Նա իր ապրած կյանքով ու գործով դարձավ հայության դառն օրերի ողբացածը, նրա ապրումների և հույզերի երգիչը։ Այսօրվա մեր ցերեկույթը նվիրվում է Սմբատ Փյուրատի ծննդյան 161-ին և մինչ այսօր նույն ճակատագիրը կիսող հային